Կրպետանց տունը բարերարվել են Կարապետյանի հայրական օջախը արդեն մի քանի տարի է, ինչ դարձել է Աստղաշնի այցեքարտերից մեկը, իսկ գյուղում իրականացված մի շարք ծրագրեր ծնվել են այս հարկի տակ։ Արդեն երկու տարի է տնամերձում հասունացող բերքը, Վիլեն Կարապետյանի որոշմամբ բաժինը հասնում Ստեփանակերտի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերօթի կիսաներին։ Այս անգամ որոշեցինք այդ գործընթացին մասնակցանել հենց երեխաներին, հույս ունենալով, որ սա մեծապես կնպաստի ընդհանրապես նրանց աշխարհայացքի ձևավորմանը, հասարակության մեջ նրանց ինտեգրմանը և շատ ուսանելի կլինի երեխաների համար։ Երեխաները Հայկեպանի և բերքահավաքին միացած գյուղատնտեսության փոխնախարար Կարեն Աղաջանյանի խորհուրդներին հետևելով սկսեցին այգե քաղը, իհարկե չմոռանալով նաև համտեսել արևելյան խուրմայի պտուղները։ Հետաքրքիր է, թե ինչպես են աճեցնում, խնամում, կարողանում այնպես մշակել, որ բերք առատ լինի ծառը։ Սենք այստեղ ասում եմ, որ ծառի վրա պետք է թողեն մի հատ, որ ամեն տարի էլի բերք տա և ավելանա, դա շատ հետաքրքիր է։ Եվ հետաքրքիր է վերմունք քաղում ու շատ ուրախ ենք վեր եկանք ստեղ, որտեղ երեխաների համար մեծ ուրախություն է, շատ էինք ուզում հայտնվել Աստղաշնի գյուղում։ Առաջի անգամ չեմ հավաքում, մեր այգում էլ կա, նրա համար էլ ես շատ եմ սիրում, ուրախ եմ, որ մեզ հիշել են և առաջարկել են մասնակցել։ Ցանկանք, որ ամեն անգամ այցելենք և կատարենք նման բերքահավաքներ։ Այգե քաղին միացել էին նաև այս տարվա մանկական Եվրատեսիլի Արցախյան մասնակիցները, այլ պատանիներ։ Այստեղ են նաև մեր ստեղծագործողները, Արցախի ձայների շնորհալի երեխաները, նաև մեր երաժիշտներից, ովքեր նույնպես համատեղ մասնակցել են այս բերքահավաքին, և սա, կարծում եմ, լավագույն միջոցն է այդ երեխաների, գիշերօթիկի երեխաների ինտեգրման հասարակության մեջ, և սա շարունակական կլինի, այսպիսի նախաձեռնություններ մենք համատեղ կիրականացնենք նաև առաջիկայում։ Հետաքրքիր ավելումք ենք քաղում, համեստի ավելանք օգնում ենք խոխոնցը, շատ հետաքրքիր ավել եկանք ստեղ, մեզ շատ ուրախ ենք։ Ստեփանակերտի գիշերօթիկի սաներին ուղեկցող դաստիարակները կարծում են, որ այս միջոցառումը երեխաների առօրյան ավելի հետաքրքիր դարձրեց, իսկ հետագայում հնարավոր է մասնագիտության ընտրության հարցում կողմնորոշիչ լինի։ Նրանք իրենց աչքերով տեսան, թե ինչպես բերքահավաքից հետո գյուղատնտեսը ջահելացնում է ծառերը, որպեսզի հաջորդ տարին բերքը առատ լինի։ Կարծում եմ, դա էլ մեծ նշանակություն կունենա մեր երեխաների դաստիարակության, մասնագիտության ձեռքբերման գործում, գուցե ինչ-որ մեկը կորոշի գյուղատնտես կդառնա։ Այգե քաղից հետո երեխաներին մեկ այլ անակնկալ էլ էր սպասում։ Նրանք Վիլեն Կարապետյանից նվերներ ունեին, որ փոխանցեց մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարը, բջջային հեռախոսներ և ռադիոընդունիչներ։ Իսկ երբ նստեցին թեյի սեղանի շուրջ, Երևանից երեխաների հետ հեռախոսով կապվեց տանտերը, շնորհավորելով բերքահավաքի կապակցությամբ և խոստանալով հաջորդ տարի անպայման անձամբ մասնակցել առողջությանը, ծանոթանալ իր իսկ խոսքով Արցախի ապագայի հետ։ Ես եմ, դու ես, ես եմ, մենք բոլորս միշտ ասում ենք։ Լուսինե Ավանեսյան, Մերժան Հայրապետյան, օր